Ողջուն սիրելի հայրենակիցներ, ուրախ ենք ձեզ տեսնելով։ Ինչպես Սրբազանը ասեց, արդեն մենք դարձել ենք մեկ ընտանիք եւ որ մի քանի օր էլ իրար չենք տեսնում, շատ կարոտած ենք լինում ձեզ եւ մեկ անգամ եւս ուրախ ենք տեսնել այստեղ մեր ընտանիքի անդամներին, մեր մեծ ընտանիքի անդամներին։ Շնորհակալություն յուրաքանչյուրին նվիրված պայքարի անմնացորդ նվիրումի, այն հավատի եւ այն էներգետիկայի համար, որ այս օրերի ընթացքում դուք տալիս եք մեզ, մենք էլ միասին գնում ենք դժվար շատ ժամանակ, բարդ, բայց ազնիվ ճանապարհով։ Մենք գնում ենք այն ճանապարհով, որի այլ ընտրանքը չունենք։ Մենք այս պայքարի այլ ընտրանքը չունենք, սիրելի հայրենակիցներ ջան։ Եվ այո, չունենք, այլ ընտրանք չկա։ Մեր վրա կրակել են, մեզ փորձել են սպառնալ, վախեցնել, բանտերով, սպառնալիքներով, ԱԱԾ-ի այսպես կոչված ստորաբաժանումներով, մարդկանց ապօրինի անազատության մեջ պահելով, աշխատանքից ազատելով, աշխատանքի ազատման սպառնալիքի տակ մարդկանց հետ պահելով, արցախցիներին թիրախավորելով, բայց մենք ցույց ենք տվել, որ բոլոր այդ սպառնալիքների վրա կդրենք, բայց քաց ունենք։ Ոչ մեկ և ոչինչ մեզ հետ չի պահելու մեր պայքարից, մեր պայքարը շարունակելու է և դրա ամենավար օրինակը այս մի քանի մետր այն կողմ ամսի 12-ին տեղի ունեցողն է։ Երբ մեր վրա 20-ից ավելի հատուկ միջոց կիրառվեց և ոչ կանայք, ոչ տղամարդիկ, ոչ անգամ երեխաները չնահանջեցին։ Այս ամբողջ օրերի ընթացքում մենք ցույց ենք տվել մեր աննահանջ պայքարը։ Մենք երբեք չենք փախել, մեզնից ենք փախել, ճողոպրել, մտել բունկերները, իրենց պլանները հետաձգել, էլ սարդարապատ չեն եկել, էլ կառավարության նիստեր հետաձգել, էլ հատուկ միջոց ենք կիրառել, որ ճողոպրել, բայց մենք չենք ընկճվել ու չենք էլ ընկճվելու։ Ես նույնպես ուզում եմ
մեր բոլորի անունից շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, որոնք այս օրերին մասնակցել են, եւ բոլոր այն մարդկանց, որոնք որ հիմա հիվանդանոցներում եւ անազատության մեջ են, բայց ես պետք է ուրախությամբ ասեմ, որ այդ մարդկանց յուրաքանչյուրին այցելելով ընդամենը մեկ բան են ասում, որ մեր քույրերին եւ եղբայրներին փոխանցեք, որ մեր պայքարը շարունակվում է, որևէ մեկը չի էլ մտածում ոչ իր վնասվածների մասին, ոչ իր անազատության մեջ լինելու մասին, եւ սա այս պայքարի հաղթանակներից մեկն է։ Սրբազան պայքարը շարունակվում է, բոլոր են խոսակցությունները, որ գիտեք ինչ կա, սրբազան հայրը հոգնել է, էլ պայքարը կբարի, չի շարունակվելու։ Այսօր նորից մեկ անգամ ևս ուրախությամբ պետք է նշենք, որ մեր պայքարի առաջնորդ, մեր կողմից շատ սիրելի եւ հարգելի Բագրատ Սրբազանը շարունակում է պայքարը մեզ հետ միասին։ Շարունակենք մեր պայքարը, եւ այս պայքարի այսօրվա օրվա մասին մի քանի խոսք ասենք։ Հերթական անգամ իշխանական պատգամավորները համենայն դեպս միջև այս ժամը 6:30 մեկնարկեց միստը, միջև այս ժամը չկան եւ կողորում չեն ապահովել։ Այսինքն հերթական անգամ փախան էս մարդիկ, բարիս բունի մաստով մեզանից փախան, էլ ժողովրդից որ ասում էին, կացով դուրը կբացեք, վարչապետները խոնարհվում են ձեր առաջ, որ հրապարակում հավաքվեք, մենք կգանք եւ հրաժարական կներկայացնենք։ Հերթական անգամ նորից եմ կրկնում, մինչև այս պահը, այս պահի դրությամբ այս մարդիկ չկան, էլի մեկ անգամ ևս պատասխանատվությունից խուսափում են, էլի չեն գալիս, էլի խափում են, որովհետև ամբողջ իրենց ծրագիրը նախընտրական ծախողել է, սիրելի այլակիցներ, ծախողել է, ասել են Շուշի հադրուտ դեօկուպացիա Արցախը հանձնել են, խոստումներ են տվել տարբեր տեսակի, արդարություն, համերաշխություն, կոռուպցիայի դեմ պայքար, հավասարություն, իրավապահ համակարգի բարելավում, բայց ծայրի ծայր ծախողել է, եւ դրա համար պետք է պատասխան տան օրենքի եւ մեր ժողովրդի առաջ։